Nasceng parti lo che pane. Tomer ter Isus Christos yano paravorvi habitianes habitenis vor mer asvatsa nuynne yerek aysor yev habitianes habitenis parti lo che. Ira mets vogormutyunneri amar ira hajtutyunneri amar vor irapes asvats mets vogormutyun arev sirener aysor amen mekes havakvelenk tiroch tuna havakvelenk vorpes irapes tirochits sovorenk tirochits entunenk sirener Են խոսքեր են ամեն ինչը, որ Աստված ուզում այսօր մեզ տալ սովորեցնի դաստիարակի սիրներ, փառք Տիրոջ։ Երանին ծառային, որ իրապես ուզում է, որ լսել, սովորել Տիրոջից, Տիրոջ խոսքերը սիրներ, Տիրոջ կամքը կատարել, ինչպես եղբայրը հիշեցրեց սիրներ, ես ուղղակի ուզում եմ սիրներ, Տիրոջ ողորմությունով ես վերջերս խորում եմ մեզ մասին, ես էլ մի քանի բարեր Խոսքեր պետք է ներծեմ Աստծո խոսքից։ Ամեն դեպքում սիրելիներ Սուրբ Հոգին բացի մեր միտքը մեր լսելիքը, որ մենք գիտակցենք, որ մենք հասկանանք, թե շատերը կան իրապես եղբայրը հիշեցրեց, քրիստոնյաներ կոչվում են, ուզում են կոչվեն, ուզում են դառնալ, բայց ցավոք սրտի իրանց ինչքերը, ինչպես եղբայրը հիշեցրեց իրներ Աստծո խոսքի մամրա, թույլ չի տալիս, որ դառնան։ Փիլիպեցիների թղթում, երբ որ եղբայրը հիշեցրեց երրորդ գլխում, այնտեղ տալիս է, որ առաքյալը նշում է ինչպիսի բաներ կար իրեն խանգարող Տիրոջը ծառայելու համար, այո ինքը թողեց այդ ամեն բաները սիրելիներ, իր փարիսեցությունը, իր դիրքը, իսրայելացի կոչվելը սիրելիներ, ամեն բան մի կողմ թողելով, որ գամաղելի ոտքերի առջև մեծացել էր, Բենյամինի ցեղից ես չգիտեմ ինչ անուն ուներ, իշտեր, ինչ փարքի տեր էր սիրելիներ, ամեն բան մի կողմ թողեց, որպես իրապես հասնի, այսօր եղբայրներ քուրեր Սուրբ Հոգին օգնի, մեր միտքը մեր լսելիքը բացի, որ մենք կարողանանք հասկանանք, կարողանանք գիտակցենք, որ տեսնենք ինչն է իրապես այսօր մեզ արգելում։ Շատ մարդիկ կան սիրելիներ, Աստծուն գալու համար մտածում են, Ինչի է այսպես, եթե ես չանենք են, չանենք են, չանենք են, չանենք, բալավ ինչ անենք, Աստված մեզ պարզ ասել է, Աստված մեզ հետ խոսել է, սիրելիներ, իրավորդու միջոցով, ինչ անենք, որ ապրենք, Հիսուսն ասել սիրելիներ, ով որ իմ խոսքերը պահեն ու կատարեն, նրանք կյանք պիտի ունենան, նրանց փորից կենդանի ջրի գետեր պիտի բխեն փառք ասու, Եվ Տեր Իսուս Քրիստոս ասեց, ես եմ հարությունը և կյանքը, եթե կյանք ենք ուզում, պետք այո Հիսուսի հետևից գնանք սիրելիներ, ուրիշ ճանապարհ մենք չունենք սիրելի եղբայրներ քուրեր, Հիսուսը պարզ խոսեց, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, այլ դրանից դենը ինչ այսօր ինձ և քեզ պետք սիրելի անմահոգին, եղբայրը հիշեցրեց, երբ որ միրապես մարդը վատանում է, տկարանում է, չգիտես, շտապոտնություն ականչեմ, չգիտես դեղերա խմըն, որպեսի իրակ կյանքը այդ պահին չվերցվի։ Բայց Հիսուս Քրիստոսը ձրի արդեն է դեղատոմսը տվելա, որ իրապես մենք կյանք ունենանք, որ Հիսուսն ասեց, ես եմ այդ կյանքը, հարությունը և կյանքը, արի այդ կյանքին, որ իրապես ապրես, ինչու մեռնես, ասված ասմա, ես անգամ անբարիշտի կորուստը չեմ ուզում, փառք Հիսուս Քրիստոսին։ Տերը ողորմա սիրելիներ, Տեր օգնի, ես ուզում եմ եղբայրներ քուրեր Աստծո խոսքից, ես վերջերս շատ եմ այս մասին մտածում, խորում սիրելիներ, բայց ամեն դեպքում ինձ համար անհասկանալի է թե պետ, բայց աղոթք եմ անում, որ Տեր ավելի խոսի այս մասին, թե ինձ հետ, թե իր ժողովրդի հետ սիրելիներ, Հռոմեացիս 5-րդ գլխից պետք է կարդամ սիրելիներ, 18 համարից սիրելիներ, թեև կարելի 17 համարից ընթերցեմ, որովհետև եթե մեկի մեղքովը մահը թագավորեց, այն մեկի ձեռովն էլ որքան ավելի նրանք, որ ընդունում են շնորհքի լիությունը, որ արդարության պարգևները կյանքով կթագավորեն, այն մեկի ձեռով, մեկի Հիսուս Քրիստոսի ձեռովը, արդ ուրեմն ինչպես որ մեկի հանցանքը ամեն մարդկանց վրա դատապարտություն եկավ, նույնպես էլ մեկի արդարությունովը ամեն մարդկանց վրա
կյանքի արդարություն է գալիս, որովհետև ինչպես որ մեկ մարդի անհնազանդությունովը շատերը մեղավորներ եղան, այնպես էլ մեկի հնազանդությունովը շատերը արդարներ կլինեն։ Բայց օրենքը մեջ ընկավ, որ անցանքը շատանա, բայց ուր որ ավելի եղավ մեղքը, այնտեղ ավելի ևս շատացավ շնորհքը, որպեսզի ինչպես մեղքը թագավորեց մահի ձեռովը, այնպես էլ շնորհքը թագավորե արդարությունով հավիտենական կյանքի մեջ մեր Տեր Իսուս Քրիստոսի ձեռովը, փառք Տիրոջը։ Սուրբ Հոգին օգնի եղբայրներ, քուրեր, որապես մենք հասկանանք, որ մենք իրապես գիտակցենք ինչու համար է սա ամեն բաները, եղբայրներ, քուրեր, այո սիրելիներ, սա մեր լավի համար է, սա մեր փրկության համար է։ Տեսեք ինչքան բաներ կա այսօր մեր կյանքի մեջ, եղբայրներ, քուրեր, ասենք ընտանիքների մեջ բոլորն են, ասենք հիմնականում ծնողներ են, շատ բաներ կան, իրանց զավակները գործում են, անում են, ծնողը որ այդ ամեն բանը գիտի, ամեն բանը գիտակցում է, որովհետև այդ ամեն, այսպես ասած, այդ փորձությունները անցել է, գիտի ինչի մեջ վտանգ կա, ինչի մեջ դժվարություն կա, իրանց զավակին ինչ անեմ, միշտ արգելում է, զավակս այդ բանը չանես, այդ բանը նեն չանես, նեն չանես, և այսպես շարունակ, միգուցե զավակի համար շատ դժվար է գալիս, ամենը չեմ արգելում ես, ամեն ինչը չես թողեմ, բա ինչ անենք, թող մի բան էլ մենք անենք, երեխեն չգիտի սիրելիներ, դրա հետևում ինչեր կա թաքնված, բայց ծնողը գիտի, որովհետև անցել այդ ամեն բանը, փառք Տիրոջը, այո մեր Աստվածը սիրելիներ, այս ամեն բաները դրել է իմ և քեզ համար, մեր ամեն մեկի լավի համար, մեր ամեն մեկի փրկության համար, ոչ թե դատապարտության, ոչ թե կորստի համար, այլ մեր փրկության համար, ուղղակի մեզ պետք է կարողանանք համբերենք, սպասենք, համբերությամբ կատարենք այդ ամեն բաները, ինչ որ Աստված պատվիրել է ինձ և քեզ, մեր ամեն մեկին սիրելիներ, այո, օրենքը մեր մեջ ընկավ, ինչի համար սիրելիներ, օրենքը մեջ ընկավ, որպեսզի եթե հանցանքը շատացավ սիրելիներ, որպեսզի շնորհքը ավելի շատանա իմ և քո կյանքի մեջ, մեր ամեն մեկի կյանքի մեջ, եթե այդ օրենքը մեկ չլիներ, սիրելիներ, մեջ չկներ, շնորհքի է տես ասած մեծությունը, բացահայտությունը լավ չէր լինի սիրելիներ, բայց օրենքը մեջ ընկավ, որպեսզի մարդը ավելի խորը գիտակցի, ավելի խորը հասկանա շնորհքի մեծությունը, և շարունակության մեջ ելնել մենք տեսնում ենք 7-րդ գլխում 9 համարում, այսպես ասում նորից առաքյալը, և ես առանց օրենքի մի ժամանակ կենթանի էի, բայց երբ որ պատվիրանքը եկավ, մեղքը կենթանացավ, իսկ ես մեռա, փառք մեր Տեր Իսուս Քրիստոսի ձեռքին, այո մարդը երբ որ մի ժամանակ ելնել, ուղղակի օրենք չուներ, ապրում էր այդ մարդը, իր համար կենթանի ձևով ապրում էր, մեղքի համար կենթանի է առանց գիտակցելու, բայց երբ որ օրենքը մեջ ընկավ, պատվիրանքը վրան հասավ, ինքը մեռավ, մեղքը կենթանացավ, մեղքի մեծությունը այսպես ասած հասկացավ, բայց երբ որ օրենքը չկար սիրելիներ, ինքը ազատ գործում էր, հիշում եք սիրելիներ, երբ որ ինքը Ստեփանոսի վկան էր, ազատ սպանում էր, մարդկային հասկացողությունով, այսպես ասած փարիսեցական օրենքներով ինքը շատ արդար մարդ էր, օրենքի կողմանը մեղք չուներ, կարողանում էր ազատ գործել, սպանել քրիստոնյաներին, հալածել, բայց երբ որ պատվիրանքը եկավ, այսպես ասած ինքը հասկացավ այդ մեղքի մեջ վիճակը, ինչ եղավ իր կյանքի մեջ, օրենքը ասավ, և մի տեղ ասում է, եթե օրենքը չասեր մի սպանի, ես չէի հասկանա սիրելիներ, որ մի սպանելը մեղք է, այո երբ որ օրենքը եկավ, երբ որ պատվիրանքը հասավ, ինքը մեռավ, մեղքը ողջացավ, այսօր եղբայրներ, քուրեր, փառք տանք Տիրոջը, որ իրոք այս խոսքերը մեզ համար կենթանարար խոսքեր են, որ մեր վրա հասավ, որ այս խոսքերը ավետարանի խոսքերը գրվեցավ իմ և քեզ համար, որ մենք կարողանանք հասկանանք, կարողանանք գիտակցենք մեղքի մեծությունը, մեղքի դաժանությունը, այսպես ասած, բայց փառք Աստծո,
որ իրապես ես հասկանալով, գիտակցելով, մենք տեսնում ենք Քրիստոսի բերած փրկարար շնորհքի մեծությունը, այդ զորությունը մեր յուրաքանչյուրի կյանքի մեջ, որ գալիս է իմ և քո կյանքի մեջ։ Ուզում եմ, որ մենք հասկանանք, ուզում եմ, որ մենք գիտակցենք, որ մենք առանց օրենքի, առանց դաստիարակվելու, մենք կկորչենք, մենք կմեռնենք, բայց փառք ենք տալիս Տիրոջը, որ իրապես օրենքը ինձ և քեզ դաստիարակում է, մեզ յուրաքանչյուրիս դաստիարակում է, խրատում է փառք Աստծո։ Դրա համար մեզ պետք է ամեն բան աստուքերթ համարելով դառնանք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որպեսզի ունենանք այդ հավիտենական կյանք, այդ փրկությունը, ինչպես առաջի Ադամովը, որ մեղքը մտավ մարդկության մեջ, որ փրկություն չկար, մարդ այսպես ասած անհույս, անհիլաների վիճակի մեջ կորսվում էր, կորուստ էր գնում, բայց մենք տեսնում ենք, որ երկրորդ Ադամով, որը Հիսուս Քրիստոսը, նոր մարդը եկավ, որպեսզի ինձ և քեզ տա այդ հավիտենական կյանքը, օրհնյալը մեր Տերը սերներ։ Այո, ուր որ եղավ մեղքը, այնտեղ եղավ ավելի շատ շնորհքը, որ Տիրոջ անունը փառավորվի, Տիրոջ գործը երևա, սիրելիներ, Տիրոջ մեծությունը երևա, բայց եթե այս մեղքի մեծությունը չգա, սիրելիներ, մենք չենք կարող հասկանալ Տիրոջ արած այդ մեծ ողորմությունները։ Պողոս առաքյալը գրում է սիրելիներ Կորինթացի 11-րդ գլխում, հիշեցնում է տերունական ընտրիքի ժամանակ, այս պատվիրելով ասած ձեզ չեմ գովում, որ ոչ թե դուք լավն եք ժողում, այլ դեպի վատան եք ժողում, ինչու որ ձեր մեջ ասմա վատերներ կան, և պետք է լինի, որ են տի լինողները երևան փառք Աստծու։ Այո, միշտ կա սիրելիներ, լավը վատը միշտ լինում է, օրենք շնորհքի հասկացողությունը, այսպես այս կարծում եմ սիրելիներ, որ մենք կարողանանք զանազանենք, որ մենք կարողանանք տեսնենք, եթե վատը չլինի, լավը երբեք չի երևա, սիրելիներ, եթե աղքատությունը չլինի, հարստությունը չլինի, աղքատությունը չի երևում, սիրելիներ, եթե հիվանդությունը չի լինում, առողջությունը այսպես ասած չի երևում, ամեն ինչը իր այսպես ասած հակասությունն ունի, լույսը կա, խավարը կա, տաքը կա, ցուրտը կա, առավել ևս սիրելիներ, կա սիրելիներ այս օրենքի շնորհքի մեծությունը, որ մարդը հասկանա, ինչ խղճալի վիճակ ունեցել մարդը, ինչ թշվառ վիճակ ա ունեցել մարդը, սիրելիներ, ընկղված կեղտի անօրենության մեջ, ամեն մեկը մի տիղմի մեջ ընկած, բայց փառք Տիրոջը, որ Հիսուս Քրիստոսի շնորհքը իհայտ եկավ, սիրելիներ, որ այսօր ես և դու ամեն մեկս կարողանանք հասկանանք, ամեն մեկս կարողանանք գիտակցենք Հիսուսի բերած մեծ շնորհքը, այս գաղափարախոսությունը, այսպես ասած, գիտակցենք, որ լիարժեք ամբողջ սրտով էությամբ կարողանանք անմնացոր Տիրոջ բերած այս մեծ հաղթությանը փառք ասենք և խոնարհվենք իրա հզոր բազուկների տակ, սիրելիներ։ Եթե չլիներ, սիրելիներ, մարդը չէր կարող հասկանալ, այո, եթե օրենքը չասեր, սիրելիներ, Պողոսը շատ արխեին, շատ նորմալ մարդ էր, այսպես ասած, մարդկային հասկացողության աշխարհի տեսանկյունից, գամաղելի ոտքերի տակ մեծացած ազնավորություն, Փարիսեցի էր, Բենամինի ցեղից էր, շատ լավ ազնավորություն էր այս մարդը, և մարդկանց կողմից ուներ հարգանքը, պատիվը, բոլորն էլ ընդունում էին, քահանաները այսպես շարունակ, բայց երբ որ հասկացավ մի սպանիրը մեղքը, իր այդ արած անօրենություններն ու հանցանքները քրիստոնյաներին, որ խաչում էր, հալածում էր, սիրելիներ, Ստեփանոսին, որ վկա էր սպանեցին, հասկացավ իր այդ նողկած, այսպես ասած, վիճակը, հասկացավ և ասում էր, ինչ խղճալի մարդ եմ ես, ես ինչ վիճակի մեջ ապրող մարդ եմ ես, ով կազատ ինձ ես խեղճ վիճակիցը, շնորհակալություն մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ ինքը ազատագրեց, որ ինքը կյանք տվեց ինձ և քեզ, եթե սիրելիներ ես օրենքը չասեր, եթե ես օրենքը մեզ չդաստիարակեր, սիրելիներ, Աստծո խոսքը մենք ոչ մեկս չենք հասկանա, մեր ստիգմալից վիճակները չենք հասկանա, մեղավոր բնույթը մենք չենք հասկանա, փառք Աստծուն, որ ես օրենքը ինձ և քեզ դաստիարակում է, ես օրենքը ինձ և քեզ սովորեցնում է, որպեսզի մենք կարողանանք սովորել, կարողանանք ընկանել, Աստված ինչ արել, մեր հայրը ինչ արել մեզ համար, սիրելիներ, սրա համար Աստված այսօր ուզում ինձ և քեզ դաստիարակի,
սովորեցնի, հասկացնի, գիտակցենք սերներ, դառնանք մեր Տիրոջը սերներ, նա մեզ այսօր եկել է արդարացնելու համար։ Այն դեպքում, երբ որ դառնանք, Տիրոջը դառնանք սերներ, երբ որ զղջանք մեր արարքների համար, ոչ թե մնանք այս վիճակների մեջ, ասենք, հա դե փառք ասում, Աստված մեկա մեզ ամեն բան անում է, մենք կարող ենք ամեն բանել անել, իր շնորհքը շատ մեծ է, այո, ես ասում եմ, իր շնորհքը շատ մեծ է, զորությունը ավելին է, ասում եմ, հայտարարում եմ, փառք Տիրոջը, բայց Աստված մինչև այդ զորությունն ու շնորհքը գործելու համար այսօր ինձ և քեզ տալիս է հնարավորություն զղջալ դառնալ Տիրոջը, որպեսզի Տիրոջ փրկարար բազուկը երևա մեր կյանքի մեջ ելեն։ Եվ շարունակության մեջ 6-րդ գլխում առաջի համարում էսպես ասում, առաջի երկրորդ համարները, որ մարդիկ թարս չհասկանան սերներ, արդ ինչ ասենք, մնանք մեղքի մեջ, որ շնորհքը շատանա, քավ լիցի։ Մենք որ մեռանք մեղքին, էլ ինչպես դեռ կապրենք նրանում, փառք մեր Տերը սերներ։ Այո սերներ, մենք եթե մեռել ենք մեղքին, եթե օրենքը կենթանացավ, բացվեց մեզ մեր մեղքը, մեր անօրինությունները եւ մեռանք, դառանք Քրիստոսին, էլ ինչպես ապրենք այդ մեղքի մեջ եւ շարունակենք սիրել։ Շատ մարդիկ կան, այդպես են հասկանում սիրել, թեպետ ես կարծում եմ, որ չեն հասկանում, ուղղակի իրանց խշմտանքի համար ուզում են իրանց, այսպես ասած, մարդու առաջ արդարացնեն։ Մեղքը գործեցին, երկրորդ մեղքն են գործում, երրորդն են գործում, ասում են, մենակ գործել եմ, էլի մեղավոր մարդ եմ, կաց ես էլ անեմ, էլ անեմ, էլ անեմ, էլ անեմ, նոր միանգամից կգնամ բիրիկ խոստովանեմ, կպրծնեմ, ոչ սիրելին էր, այդպես չի, ասո խոսքը մեզ սովորեցնում է, երբ որ մեղանչեցիր, թող արեգակը մայր չմտնի, քո բարկության վրա, գնա անմիջապես խոստովանվի, և դա քեզ և ինձ համար բան չի, ծածկոտ չի, որ մենք մեղանչենք, մեղանչենք, այսպես ասած, որ Քրիստոսի շնորհքը ավելի շատանա, ոչ սիրելիներ, սա ուղղակի ասո խոսքը մեզ սովորեցնում է, հորդորում է, հասկացնում է սիրելիներ, որ մենք մինչև Քրիստոսին գալը, մինչև հասկանալը, որ չենք գիտակցել, ինչպես ենք մենք երեսիներ, այո, մեղքի բացահայտում է եկել իմ և քո մեջ, որ այսօր ես և դու գիտակցենք, հասկանանք, որից հետով Քրիստոսի փրկարար բազուկը, շնորհքը, իր այդ փրկարար բազուկը երկարանում է իմ և քեզ համար, որ մենք հասկանանք, որ մենք գիտակցենք, նորից եմ ասում, եթե վատը չլներ սիրելիներ, լավը չի երևա, դրա համար փառք Տիրոջը, Սուրբ Հոգին օգնի, ողորմություն անի ինձ և քեզ, մենք գիտակցենք, հասկանանք սիրելիներ, ես չեմ ուզում շատ երկարացնեմ, բերեք բարձրանք ոտքի, մեր սրտերը բացենք Տիրոջ առաջ, մեր աղակը բարձրացնենք Տիրոջ առաջ սիրելիներ, խոստովանվենք Տիրոջ առաջ, մեր արարքները սիրելիներ, եթե իրապես ինչ էլ որ արել ենք, ինչ բանի մեջ էլ որ կանք, անգամ եթե չենք կարողանում սիրելիներ, քո աղաղակը բարձրացրու, քո սրտի մեջ բարձրացրու քո աղաղակը, քո բերանդ լայն բացառապտեն ասում է, ես պիտի օրհնեմ, ես պիտի լցնեմ, փառք Տիրոջը, եթե անգամ քո մեջ կա խապկանք սիրելի հոգի, ասո խոսքը, այսպիսի հետևյալ խոսքը ունի քեզ համար, մարգարության մեջ գրված է, եկեք և վիճաբանենք, եթե ձեր մեղքերը որթան կարմինից կարմին լինեն, ջունի պես ճերմակ, ասելի պես սպիտակ պիտի լան, փառք ասո, սա թող լինի քեզ համար մխիթարություն, քեզ համար համարձակություն, որ կարողանաս լիարժեք քո սիրտը բացես Տիրոջ առաջ, որ կարողանաս ազատագրված, ինչպես գեղեցիկ տաճարի առաջ եք կաղը, որ ցատկելով, ուրախությունով, Հիսուսին ընդունելով գնաց, դու էլ կարողանաս դատարկված ես տեղից գնաց, Հիսուսին ընդունած քեզ, միակ Տեր և անձնական փրկիչ, փառք